Նախատեսվածից 2 ամիս ուշ Հայաստանն ու Ադրբեջանը ստորագրել են կանոնակարգը, որի հիման վրա պետք է սահմանազատում անեն։ Տավուշը միակողմանի սահմանազատելուց հետո ինչ սպասել այս փաստաթղթից։ Հերթական պարտվողական թղթի կտորն է լինելու, որը պարտադրել է Ադրբեջանը։ Խաղաղության պայմանագրի ստորագրումը ձգձգելու և արտատարածաշրջանային ուժեր հարավային Կովկաս բերելու մեղադրանքներ են հնչում Երևանի հասցեին, Բաքվից, Ադրբեջանի նախագահի ու այդ երկրում Ռուսաստանի դեսպանի շուրթերով։ Բանակ զորակոչվող 145 տղա համաձայն չէ բժշկական հանձնաժողովների եզրակացությունների հետ, ինչու են շատացել զորակոչիկների բողոքները։ Այս թվերի աճը կապված է ահագնացող վտանգի զգացողության հետ։ Եվ Ադրբեջանում այս կիրակի նոր խորհրդարան են ընտրելու, որոշ հայ փորձագետների համոզմամբ արտահերտ այս ընտրությունը ահազանգ է Հայաստանի համար։ Միլի Մինջլիսի ընտրությունների ժամկետի տեղափոխությունը կապված է Ադրբեջանի կողմից նոր ռազմական էսկալացիայի նախապատրաստման հետ։ Դուք դիտում եք Հայլուրը, ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Եվ այսպես, նախատեսվածից 2 ամիս ուշացումով Հայաստանն ու Ադրբեջանը ստորագրել են կանոնակարգ, որով սահմանազատելու են հայ-ադրբեջանական սահմանը։ Երևանն ու Բաքուն արդեն սկսել են ներպետական ընթացակարգերի իրականացումը ըստ մեր արտգործնախարարության։ Նախ սահմանադրական դատարան կգնա Հայաստանի կառավարության ձեռքի տակ եղած փաստաթղթի բնօրինակը, որի բովանդակությունը մինչև 2 շաբթի գաղտնի է պահում Փաշինյանի աշխատակազմը։ Դրա սահմանադրականությունը ստուգելուց հետո այն կուղարկվի ազգային ժողով վավերացման։ Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը, որ ձայների պակասի պատճառով չի կարող ազդել այդ գործընթացի վրա, համարում է, որ Տավուշը միակողմանի սահմանազատելուց հետո ընդունված այդ փաստաթուղթը Բաքվի հերթական պարտադրանքն է Երևանին, որը ամենայն հավանականությամբ կվավերացնի ԿՊ-ն։ 2 ամիս ուշացումով Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաժողովներն այսօր ստորագրել են համատեղ գործունեության մասին կանոնակարգը, բնօրինակ փաստաթղթերը դիվանագիտական խողովակներով իրար փոխանցելու միջոցով։ Թե ինչու է ուշացել կանոնակարգի համաձայնեցումը, որ դեռ հուլիսի 1-ին պետք է ավարտված լիներ, հարչապետի աշխատակազմը պարզաբանում է, մինչև այդ մի քանի նախագծեր փոխանակել են կողմերը, բայց վերջնական համաձայնության համար ավելի շատ ժամանակ է պետք եղել, 2 շաբթի կհրապարակվի փաստաթուղթը։ Վերերկրի արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտնում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը սկսել են ներպետական ընթացակարգերի իրականացումը։ Կանոնակարգը նախ պետք է քննարկվի կառավարությունում, հետո ուղարկվի բարձր դատարան, մեր երկրի մայրօրենքին դրա համապատասխանությունը որոշելու համար։ Եթե սահմանադրական դատարանը որոշի, որ միջպետական այդ փաստաթուղթը հակասահմանադրական չէ, այն վերջնականապես պետք է վավերացնի արդեն ազգային ժողովը։ Մենք ինչպես կվարվենք, դատուղ, ուրեմն փաստաթուղթը հրապարակվի, տեսնենք ինչ է ներկայացում սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը ինչ որոշում է կայացնում և ինչ է գալիս խորհրդարան։ Խորհրդարանական փոքրամասնությունը կանոնակարգի փաստաթուղթը կարդալուց հետո կհայտնի իր դիրքորոշումը։ Ամեն դեպքում ընդդիմությունը բավարար ձայներ չունի այդ միջպետական փաստաթղթի վավերացմանը խոչընդոտելու համար։ Ընդդիմադիր պատգամավորը համոզված է, որ Բաքվի շահերից բխող հերթական փաստաթուղթն է հաստատվելու խորհրդարանում։ Լուրջ կասկածներ ունեմ, որ էլի հերթական պարտվողական թղթի կտորն է լինելու, որը պարտադրել է Ադրբեջանը, որը Ադրբեջանի համար արդեն իրավական հիմք է ստեղծում Հայաստանից էլի կտորներ փոկելու համար։ Այնպես, ինչպես Բաքվի ցանկությամբ հանձնվեցին Տավուշի տարածքները մինչև սահմանազատման համատեղ կանոնակարգի հաստատումը։ Աստորեն սրանով իսկ այս իշխանությունները խոստովանում են, որ թե Կիրանցի հատվածում, թե Շուռնուխում 2020 թվականի դեկտեմբերին իրենք Հայաստանի ինքնիշխան իրավազրության ներքո գտնվող տարածքը հանձնել են Ադրբեջանին սահմանազատման և սահմանագծման գործընթացից դուրս առանց որևէ իրավական հիմքի, ինչը բավականին մեծ հանցագործություն է։ Եթե հաստատված կանոնակարգ չկա, ինչի հիման վրա է իրականացվել Տավուշ-Ղազախ հատվածի սահմանազատումը։ Ընդդիմադիր պատգամավորը հարցում է ուղարկել վարչապետի աշխատակազմ ու պատասխան ստացել արդարադատության նախարարությունից։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարին հարցում եմ ուղարկել սահմանազատման և սահմանագծման գործընթացի մասին, որպեսզի հասկանան վերջը վերջո ինչի հիման վրա են իրենք
իրանցում թուրքերին հող հանձնել եւ որքան է կազմել այդ հանձնացողը, ինձ պատասխանում են արդարադատության նախարարությունից գաղտնի գրությամբ, գաղտնի են պահում ժողովրդից այդ հարցերի պատասխանը։ Հիմա էլ այս վերջի հայտարարությունը, որ ամեն ինչ պատրաստը պետք է ուղարկեն սահմանադրական դատարան, անում են սկզբից արտգործնախարարությունը, հետո վարչապետի աշխատակազմը։ Հայլուրը նույնպես հարցում էր ուղարկել Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակ, թե ինչու է ուշացել կանոնակարգի համաձայնեցումը, արդյոք տարաձայնություններ կան Երևանի ու Բաքվի միջև կապված ապրիլի 19-ի պայմանավորվածության հետ, որ Ալմաաթայի հռչակագրի վերաբերյալ հիմնարար սկզբունքը պետք է ամրագրվի կանոնակարգի նախագծում։ Գրիգորյանի գրասենյակը 1.5 ամիս է մեր հարցումը անպատասխան է թողել։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Ադրբեջանի նախագահը կրկին մեղադրել է Հայաստանի խաղաղության համաձայնագրի ընդունումը ձգձգելու և տարածաշրջանում տևական խաղաղության ձեռքբերմանը խոչընդոտելու համար։ Խորհրդարանի պատվիրակության հետ հանդիպմանը Իլհամ Ալիևը հայտարարել է, թե Հայաստանը շահագրգռված չէ խաղաղության համաձայնագրի կնքմամբ, գիտակցաբար ժամանակ է ձգձգում, նոր սպառազինություն է գնում Ֆրանսիայից, Արևմտյան երկրներից և այլ երկրներից։ Եվ այլ կողմերից իր տարածքում զորավարժություններ է անցկացնում երրորդ երկրների հետ։ Նա կրկնել է Հայաստանի սահմանադրությունը փոխելու պահանջը իբրև Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջների վերացում։ Սահմանադրությունը պետք է փոխվի, ասել է Ալիևը։ Մյուս նախապայմանի ՀՀԿ Մինսկի խմբի լուծարմանն է անդրադարձել, նշել, թե դրա պահպանման վերաբերյալ Հայաստանի դիրքորոշումը տարակուսանք է առաջացնում, եթե հակամարտությունն ավարտված է և Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը սատարում է։ Հայաստանի արտաքին քաղաքականությունն է քննադատել Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանը, նշելով արևմուտքի հետ համագործակցությունը ոչ մի լավ բանի չի հանգեցնում։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը մտահոգություն է առաջացնում այդ երկրի ապագայի համար, ՌԻԱ Նովոստիին տված հարցազրույցում ասել է Միխայել Եվդոկիմովը, ընդգծել, որ հարավային Կովկասում ցանկացած խնդիր պետք է լուծեն տարածաշրջանի պետությունները առանց արտաքին միջամտության։ Այս հարցում նա արդյունավետ է համարել 3+3 խորհրդատվական տարածաշրջանային պլատֆորմը։ Ըստ Եվդոկիմովին, այժմ հստակեցվում են այդ հարթակում արտգործնախարարների հաջորդ հանդիպման ժամկետները։ Հիշեցնեմ, 3+3, իսկ իրականում 3+2 ֆորմատով, քանի որ Վրաստանը չի մասնակցում հանդիպում, Ռուսաստանի, Հայաստանի, Իրանի, Թուրքիայի ու Ադրբեջանի գլխավոր դիվանագետների մասնակցությամբ վերջին անգամ տեղի էր ունեցել անցած տարի Իրանում։ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց են մեղադրում անհետ կորածների ճակատագրի վերաբերյալ տվյալները թաքցնելու համար։ Անհետ կորածների միջազգային օրը Հայաստանի արտգործնախարարությունը հումանիտար հարցերի վարչության պետ Հայկ Սարգսյանը հայտարարել է, որ Բաքվի իշխանությունները անգործություն են դրսևորում անհետ կորած հայ զինվորների ճակատագրերը ճշտելու հարցում։ Ըստ նրա, Հայաստանը քայլեր է ձեռնարկում խնդիրը միջազգային կառույցների և դատարաններին ներկայացնելու համար որպես մարդկության դեմ հանցագործություն։ Նմանատիպ մեղադրանք X-ի միկրոբլոգում հայկական կողմին ներկայացրել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը, իբր անմարդկային վարք է դրսևորում Երևանը 4000 անհետացած ադրբեջանցիների ճակատագրի նկատմամբ։ Աշխարի բոլոր մեղքերը Հայաստանին վերագրող Ադրբեջանը աշխարհակաղակական այս խառնաշփոթի պայմաններում հասցնում է նաև ներքին հարցերը կարգավորել։ Երկու օրից Ադրբեջանում արտահերթ խորհրդարանական ընտրություններ են։ Ըստ Բաքվի, քվեարկությունը 2 ամիս շուտ են անում, որ ընտրական գործընթացը չխանգարի նոյեմբերին անցկացվելիք COP29 կլիմայի փոփոխության գագաթնաժողովին։ Սակայն հայ փորձագետները վստահ են, որ դա պաշտոնական վարկածն է։ Գրիգորի Այվազյանի կարծիքով Միլի Մեջլիսի արտահերթ ընտրությունները նոր էսկալացիայի ահազանգ են Հայաստանի համար։ Ադրբեջանում արտահերթ խորհրդարանական ընտրություններից 2 օր առաջ հայ փորձագետներն ահազանգում են։ Բաքուն 2 ամիս շուտ է ընտրություններ անցկացնում, որ ներքաղաքական հարցերն արագլուծի ու անցնի ռազմական ծրագրերին։ Ընտրությունների ժամկետի տեղափոխությունը կապված է Ադրբեջանի կողմից նոր ռազմական էսկալացիայի նախապատրաստման հետ։ Միլի Մեջլիսի ընտրությունները նոյեմբերի սեպտեմբեր տեղափոխած Ալիևը ասել է, թե աշնան վերջին ամսին զբաղված են լինելու ՄԱԿ-ի կլիմայի COP29 կոնֆերանսով, որն այս տարի հյուրընկալել է Բաքուն։ 80,000 հյուրի է Ալիևը սպասում, նրանցից 50-ը տարբեր պետությունների կառավարությունների ղեկավարներ են։
Ինչպես փետրվարի նախագահական, այնպես էլ սեպտեմբերի 1-ին սպասվող խորհրդարանական ընտրությունների քվեարկությանը մասնակցելու են նաև Ղարաբաղում տեղավորված ադրբեջանցիները։ Այնտեղ 54 ընտրատեղամաս է բացվելու։ Իրենց քաղաքացիական պարտքը 42,000 ընտրող կարող է կատարել ըստ Ադրբեջանի ընտրական հանձնաժողովի։ Հիմա փորձում են ներկայացնել, որ իբր թե համազգային հոգևոր բարձրունք է ապրում Ալիևյան կլանը ու նրանք ուսակցությունը, քանի որ գրավել են ժամանակավորապես Արցախը։ Ամերիկյան Oracle Advisory Group կազմակերպության հարցումներին մասնակցած ադրբեջանցիների 70%-ն ասել է, որ քվեարկելու է ԵՆ-ի Ադրբեջանի օկտին, քանի որ Ալիևի կուսակցությունն է իրենց խոսքով հետ բերել Ղարաբաղը։ Ադրբեջանում խորհրդարանական ընտրություններին մասնակցությունը սովորաբար ավելի ցածր է, քան նախագահականին։ 2020-ի փետրվարին Միլիմեջլիսի ընտրություններում մասնակցությունը եղել է 46.84%։ Իտալական մի սոցիոլոգիական կենտրոնի հարցումները ցույց են տալիս, որ այս տարի ընտրատեղամասերը դատարկ չեն լինի։ Հարցվածների 57%-ը ասել է, որ պատրաստվում է մասնակցել քվեարկությանը, 27%-ը դեռ չի որոշել։ Իշխող կուսակցությունը պայքարի մեջ է մտնում ամենաշատ թեկնածուներով։ Նախորդ խորհրդարանում ԵՆ-ի Ադրբեջանը 70 մանդատ ուներ։ 25 կուսակցություններից պատգամավորի 990 թեկնածու է գրանցվել այս անգամ։ Նրանք պայքարելու են խորհրդարանի 125 տեղի համար։ Այնտեղ ոչ մի ընդդիմություն չի ձևավորվի, որպես այդպիսին ոչ էլ եղել է, այլ ընտրանք ԵՆ-ի Ադրբեջանի, նոր Ադրբեջանի Ալիևյան կուսակցությանը չկա ազգային ժողովում, չի էլ կարող լինել ոչ Քարոզարշավի ընթացքում հանրահավաքներ չեն եղել։ Նախընտրական քարոզարշավը հիմնականում տեղափոխվել է առցանց հարթակներ։ Հանկարծ եթե լիներ այդպիսի իրավիճակ, որ ընդդիմությունը գար իշխանության, համենայն դեպս Հայաստանի հանդեպ իրենց քաղաքականությունը ոչ թե կփոխվեր դեպի լավը, դեպի հարաբերությունների կարգավորման, այլ դեպի վատը, որովհետև այլ ավելի ազգայնական կուսակցություններ են իրականության մեջ։ Այսպես կոչված ընդդիմադիր ուժերից ամենաշատ թեկնածուները գրանցվել են Մուսավատ, Աղ ու Միտ կուսակցություններից։ Ամերիկյան սոցիոլոգիական մի կենտրոնի հարցումներով ադրբեջանցիների ընդամենը 6%-ն է պատրաստվում իր ձայնը տալ այս կուսակցություններից քիչ թե շատ հեղինակավոր Մուսավատին։ Մյուսներին տրազանգվածը ավելի աննշան է։ Մուսավատը կազմված է մի քանի անձանցից, որոնց հիմնական երազանք, բաղձայի երազանքը հայտնվել է Միլիմենջլիսում և օգտվել է այդ պետական բարիքներից, որպես լուրջ ուշ ինքը այլևս գոյություն չունի Աբուլֆազ Ալիև Էլչիբեյի իշխանության անկումից հետո, երբ որ նրան փոխարինեց Հեյդար Ալիևը։ Մուսավաթը խոստացել է խորհրդարան մտնելու դեպքում Ադրբեջանը նախագահականից խորհրդարանական կառավարման ձևի անցնելու ուղղությամբ լուրջ քայլեր անել։ Դա ըստ փորձագետների իրավական հիմքեր կստեղծի Ալիևի ցմահ կառավարման համար։ Գայանե Մովսիսյան, Հենիկ Համազասպյան, Նորայր Հակոբյան, Հայլուր։ Բողոքի ալիք է բարձրանում Հայաստանի բանակի շուրջ։ Այս ամառ զորակոչվող 145 տղա համաձայն չէ բժշկական հանձնաժողովների եզրակացությունների հետ։ Այդ մասին նրանք հայտնել են մարդու իրավունքների պաշտպանին։ Ոչ այնքան բողոքների քանակը, որքան դրանց պատճառն է անհանգստացնում հոգեբաններին։ Ըստ Կարինե Ալչաջյանի, բանակի հանդեպ անվստահությունն է այս դժգոհության հիմնական պատճառը։ Բանակ զորակոչվող 145 տղա մարդու իրավունքների պաշտպանին է բողոքել ամառային զորակոչի ընթացքից։ Միպ գրասենյակը 5-7 է հրապարակել այս թիվը։ Մեծ մասամբ զորակոչիկները միպ թեժ գծին զանգում են, որովհետև համաձայն չեն բժշկական հանձնաժողովների եզրակացությունների։ Ըստ իրավապաշտպանների, առողջական փոքրիկ խնդիրներն անգամ շատերին հույս են տալիս, որ կարող են խուսափել պարտադիր զինծառայությունից։ Հոգեբան Կարինե Ալչաջյանի խոսքով բանակի հանդեպ անվստահությունն է մարդկանց ստիպում ծառայությունից խուսափելու ուղիներ փնտրել։ Մարդկանց մեջ կա բավականին ռեալիստական մի տրամադրություն, որ այսօր ուրեմն մեր երկիրը ընդհանրապես մեղմ ասած պաշտպանվելու խնդիր ունի, և բացի դրանից անընդհատ մենք լսում ենք, որ բանակը թուլացած է, այսպես։ Ծավն այն է, որ մարդիկ ոչ թե պարզապես լսում են այս մասին, այլ իրենց աչքերով տեսնում, որ Հայաստանի պաշտպանունակությունը մեղմ ասած լավ վիճակում չէ, ասում է հոգեբանը։ Ռացիոնալ բանկա փաստեր կա, հա։ Հիմա բայց ես ավելի շատ համարում եմ, որ ահա այս թվերի աճը թեև ունի իր բացատրությունը, այնուամենայնիվ կապված է վտանգի, ահագնացող վտանգի զգացողության հետ։ Ըստ Միպ Գրասենյակի հրապարակած տվյալի, բողոքող զինակոչիկների թիվն աճել է ավելի քան 2 անգամ։ Նախկին զորակոչերի ընթացքում 6-ից 7 տասնյակ բողոքեր ստանում օմբուդսմենը։
հնարապես Հայաստանում վախի մտնոլորտ է։ Եվ այս տեսակետից երբ մոտենում ենք, ճշտամին ըստ էության հասել է իր նպատակին, մեզ հոգեպես թուլացրել է, բայց հուսահատությունն էլ է ճշտամի, ասում է հոգեբանը։ Սասապելի ծիվ չի, ընդամենը 145 հոգի, լավ գումարենք մյուսները թող, մի լավ 200 թեկուս համարենք, մի հատ տեսեք զորակոչային տարիքի տղաներ և այս թիվը, ինչ տոկոս է կազմում, այնպես որ պայքարի ոգին ցանկացել են ոչնչացնել, ինչ որ մարդկանց մոտ հնարավոր է դարձել ոչնչացնել, բայց ընդհանուր առմամբ մեր պատանիները, մեր երիտասարդները անմռունչ այնուամենայնիվ գնում են հայրենիք պաշտպանելու։ Ըստ Նալչաջյանի, զինակոչի ենթակա տղաների ծնողներն են ավելի շատ անհանգստացած, հնարավոր է հենց նրանք են փորձում ցանկացած հնարավոր ճանապարհով բանակ չուղարկել որդիներին։ Ծնողները ունեն տագնապներ, որոնց հիմքում կա նաև շատ իրատեսական տագնապ, թող պայքարեն, որպիսի երկիր այնպիսի մարդկան ձեռքերում հայտնվի, ովքեր միանգամից հնարավորությունները կօգտագործեն պաշտպանունակությունը ուժեղացնելու, հետևաբար նաև իրենց զավակների անվտանգությունը ուժեղացնելու համար։ Պիպ Գրասենյակը հայտնում է, որ ստացված 145 բողոքներից միայն 18-ի դեպքում է արագարձագանքման կարիք եղել։ Տղաների մի մասը տարկետումներ է ստացել, ոմանք էլ ազատվել են պարտադիր ժամկետային ծառայությունից։ Ալբերտ Սերոպյան, Հայլուր։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ համարոտ, թե ինչ ենք պատմելու թողարկման երկրորդ մասում։ Ամերիկյան F-16-ի կործանման և օդաչուի մահվան մասին ուկրաինական կողմը հայտնել է դեպքից 5 օր անց, ըստ ուկրաինական կողմի ռուսական հրթիռները կործանիչը վերացրել են 2 շաբթի ուկրաինական քաղաքների վրա մասշտաբային հարձակման ժամանակ։ Կուրսկում գերեվարված ուկրաինացի զինվորը հայտնել է, որ տեղյակ չի եղել Կուրսկ ուղևորվելու մասին։ Գրագիժն ինձ ասաց, մի 2 օրով գործուղման են գնում։ Ստում է ԿԳՄՍ նախարարը, թե տեղյակ չէ։ Գործադիրի վերջին նիստին Ժաննա Անդրեասյանը վստահեցրել էր, թե ուսումնական տարին սկսելու համար խոչընդոտ չկա, բայց Հայլուրը պարզել է, կան առարկաներ, որոնց դասագրքերը դեռ պատրաստ չեն։ Գրեթե բոլոր դասագրքերով ապահովված են, բացի 2-րդ և 8-րդ դասարանի ռուսաստանի դասագրքի։ Եվ հայկական լոլիկը դաշտիչ վաճառասեղան է հասնում, կրկնակի եռակի թանկ, ինչու է լոլիկի բերքը քիչ եղել այս տարի։ Միլիոն ու կես հողի վրա ծախսել ենք ու հլը ծախսում ենք աշխատողներով։ Եվ այսպես Ռուսաստանի զինված ուժերը մինչև հիմա չի հաստատել ուկրաինական կողմի պնդումը, որ F-16 կործանիչ են ոչնչացրել ռուսական հրթիռները։ Ռուս փորձագետներից շատերի կանխատեսմամբ, անկախ նրանից Մոսկվան կհաստատի կամ կհերքի Ուկրաինայի զինված ուժերի հայտնաստեղեկությունը, ամերիկյան օթանավի ոչնչացումը կարող է ակտիվացնել ՆԱՏՕ-ի մասնակցությունը ռուս-ուկրաինական հակամարտությանը, ըստ Ուկրաինայի զինուժի գլխավոր շտաբի, ամերիկյան օթանավի և ուկրաինացի օթաչուի ոչնչացման դեպքը տեղի է ունեցել 2 շաբթի, երբ ռուսական կողմը լայնածավալ հարձակում էր սկսել ուկրաինական քաղաքների ուղությամբ։ Օլեքսի Մեսը այն օդաչուն է, որը զոհվել է F-16 կործանիչի վթարի պատճառով ռուսական հրթիռադրոնային հարձակումը հետ մղելու պահին։ Ուկրաինայի գլխավոր շտաբն է հաստատել Մեսի մահվան լուրը, նշվում է, որ զինվորականը զոհվել է, երբ ռուսական բանակը 2 շաբթի մասշտաբային հարձակում է սկսել ուկրաինական քաղաքների ուղությամբ։ Այդ ժամանակ մի քանի F-16 է բարձրացրել ուտ Կիևը, հետո ռադարների հետ կորել է դրանցից մեկի կապը, հենց այդ կործանիչի մեջ է եղել Օլեքսի Մեսը։ Իդեպ ուկրաինական բանակը առաջին անգամ է կորցնում F-16, դրանք հաշված քանակությամբ էր ստացել Եվրամիությունից։ Ռուսները հիմա փորձում են գրավել Դոնեցկի շրջանի Պոկրովսկ բնակավայրը։ Ուկրաինայի զինուժի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկին, որ մի քանի օր անցկացրել է արևելյան ճակատում, խոստովանել է, որ այնտեղ իրավիճակը շատ ծանր է։ Նա նշել է, որ Ռուսաստանը մարտի դաշտ է նետում այն ամենը, ինչ կարողանում է, փորձելով ճեղքել Ուկրաինայի պաշտպանությունը։ Արդեն 24 օր Կուրսկ մտած ուկրաինական զորքի համար լավ ավար չի կանխատեսում Պենտագոնի ղեկավարի նախկին խորհրդական գնդապետ Դուգլաս Մակգրեգորը։ Նրա խոսքով ուկրաինացիները ոչ կարողանում են նահանջել, ոչ հանձնվել։ Կուրսկ մտած զինվորները կամ զոհվել են, կամ վիրավորվել։ Կեսից քիչն է հիմա ողջ։ Ռուսաստան մտած զինվորների թվում կան բազմաթիվ օտարերկրյա վարձկաններ Մեծ Բրիտանիայից, Լեհաստանից և Միացյալ Նահանգներից։
Ուկրաինացի զինվորը Կուրսկում է գերի ընկել։ Պատմում է, որ հրամանատարությունը իրենցից թաքցրել է, որ Կուրսկ են գնում։ Գերեվարված զինծառայող Անդրեյ Դոլգինի տեսանյութը տարածել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Զինվորի պնդմամբ իրեն ասել են, թե 2-3 օրով գործուղման է գնում։ Գրագիժն ինձ ասաց, մի 2 օրով գործուղման են գնում։ Մտածեցի, ինչ որտեղ, ինչ որ բան պետք է հսկեմ եւ վերջ։ Նույնիսկ չգիտեի, որ Կուրսկի մարզում եմ։ Իմացա, երբ արդեն 2 օր է Կուրսկում էի։ Եվրամիությունն ուզում է մարզել ուկրաինական զորքը, որ Կիևն ավելի արդյունավետ մարտեր մղի։ Եվրամիության պաշտպանության նախարարների նիստի բացմանը Ժոզեփ Բորելը հայտարարել է, որ պլանավորում են մի քանի տասնյակ հազար ուկրաինացի զինվորների պատրաստել ռազմական գործողությունների համար։ Սա ամենահիանալի ուսումնական առաքելությունն է, որ կարող է անել Եվրամիությունը՝ մարզել 60,000 կամ գուցե ավելի զինվորի։ Եվրամիության անդամ երկրների մեծ մասը համաձայն է այս որոշմանը։ Եվրամիության գլխավոր դիվանագետը կոչ է արել օգնել Կուրսկում մարտեր մղող ուկրաինական զորքին։ Ժոզեփ Բորելը հորդորել է դաշնակիցներին հասկանալ Ուկրաինայի դրությունը ու թույլատրել իրենց տված զենքերն ուղղել Ռուսաստանի խորքերը։ Հասմիկ Սերոփյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Իսրայելը համաձայնել է Գազայի հատվածում հումանիտար հրադադարին, որպեսզի հնարավոր լինի երեխաներին պատվաստել պոլիոմիելիտի դեմ։ Այս մասին հայտնել է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Պաղեստինցի 640,000 երեխա պետք է պատվաստվի։ Հրադադարը կլինի տեղական ժամանակով ժամը 6:15-ը ու կտևի մի քանի օր։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ վերջին 25 տարիների ընթացքում առաջին անգամ պոլիոմիելիտի դեպք է գրանցվել Գազայի հատվածում ու անհրաժեշտ է պատվաստել երեխաներին։ Փարիզի կենտրոնում գրաֆիտիներ են հայտնվել ի աջակցություն Telegram-ի հիմնադիր Պավել Դուրովին։ Ժորժ Պոմպիդուի արվեստի եւ մշակույթի ազգային կենտրոնի դիմաց գտնվող շենքի պատին օրինակ Ազատություն Դուրովին մակագրությամբ գծանկար են արել։ Ինչպես գիտեք, Պավել Դուրովը դատարանի դահլիճից ազատ է արձակվել 5 միլիոն եվրո գրավի դիմաց, բայց չի կարող լքել Ֆրանսիան նաշապաթը, երկու անգամ պետք է ներկայանա ոստիկանություն։ Ռուսական կողմը 3 մտավախություն էր հայտնել, թե գործը կարող է վերաճել քաղաքական հետապնդման։ Դրանից հետո Ֆրանսիայի նախագահը վստահեցրել է, թե անգամ չի իմացել Telegram-ի հիմնադիր Դուրովի Փարիզ ժամանելու մասին։ Ես չեմ կարող իմանալ նրա տեղաշարժի մասին աշխարհով մեկ, անկախ նրանից նա Ֆրանսիայի քաղաքացի է թե ոչ, հայտարարել է Մակրոնը, հերքելով նաև տեղեկությունները, թե ինքնանձամբ Դուրովին հանդիպման կանչել։ Հայտնի է, որ 2018-ին մի անգամ եղել է Դուրով Մակրոն հանդիպում, որի ընթացքում Telegram-ի հիմնադրին Ֆրանսիայի նախագահը առաջարկել է սոցիալական ցանցի կենտրոնակայանը տեղափոխել Փարիզ, բայց մեր Ֆրանսիան երկիր է, որը պաշտպանում և սիրում է նորարարությունն ու ձեռներեսներին, բայց նաև երկիր է, որտեղ կա իշխանությունների տարանջատում։ Ես չեմ վերահսկում անկախ դատավորների որոշումները։ Ես տեղյակ չեմ եղել Դուրովի այցի մասին։ Եվ սա միանգամայն նորմալ է, որովհետև ես չեմ կարող իմանալ նրա տեղաշարժերի մասին, անկախ նրանից նա Ֆրանսիայի քաղաքացի է, թե ոչ։ Վերադառնանք հայկական թեմաներին։ Սահմանադրական դատարանի դատավոր Հրայր Թովմասյանին դատարան բերման ենթարկելու որոշում է կայացրել այսօր դատավոր Տաթևիկ Գրիգորյանը։ ՍԴ նախկին նախագահը, որին առնչվող քրեական գործը նրա արդարադատության նախարար եղած ժամանակներին է վերաբերվում, Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարան պետք է ներկայանա սեպտեմբերի 2-ին։ ՀՀ դատարանի Թովմասյանը, որը իբր պաշտոնեական դիրքի չարաշահում է թույլ տվել կենտրոն նոտարական գրասենյակի վարձակալության հետ կապված, որով պետությունը վնաս է հասցրել, անհարկի ձգձգում է դատավարությունը, չարաշահում է իր իրավունքները, խուսափում է քրեական վարույթին մասնակցելուց։ Լրագրողների հետ զրույցում Թովմասյանի փաստաբանը հայտնել է, որ այդ դատարանն է Թովմասյանին հեռացրել քրեական վարույթից ու չի ծանուցել տեղի ունեցող նիստերի մասին։ Մեր գնահատմամբ ոչ իրավաչափ որոշում է կայացրել, որովհետև ծանուցելու գործընթաց, ողջամիտ գործընթաց տեղի չի ունեցել, ասում եմ, ամենատարածված ծանուցման եղանակը դա փոստով ծանուցումն է, փոստով ծանուցում տեղի չի ունեցել։ Փոստով, այլ սովորական կամ պատվիրված նամակի միջոցով ծանուցում, որը բոլորին միշտ այդ եղանակով են ծանուցում, դա ոնց որ առաջնային եղանակն այն, այդ էլ այնպես գրված չի, որ սա առաջնային եղանակն է, ամենահիմնական եղանակով չեն ծանուցում, ինչ որ այլ եղանակներով ծանուցում են անհասկանալի գործընթացների շրջանակներում, կրկնեմ, այդ Concord MK-ի կայքի դրված
հասցեն, ես համոզված չեմ, որ դա աշխատանքային է, ես եվ դա կիրարվում է, հիմա կամարնվազն ունի մուտքի հերավորություն, դա դա չի ստուգվել։ Փաշինյանի հեծանիվը մտնում է հանրակրթական դպրոցներ։ Այսօր ԿԳՄՍ-ի ավագ դպրոցների տնօրեններ քննարկման ժամանակ եկրթության նախարար Ժաննա Անդրեասյանն ասել, որ պետական կրթօջախներին հեծանիվներ են բաժանվելու։ Միայն թե հայտնի չէ, թե ինչ միջոցներով ու քանի հեծանիվ են գնելու, որ դասարանների աշակերտների համար է ծրագիրը գործելու։ Հայտնի չէ նաև, թե աշակերտները երբ են վարելու այդ հեծանիվները՝ սպորտային խմբակների ժամին, թե ֆիզկուլտուրայի դասաժամերին։ Այս անորոշության մեջ միայն հստակ է, որ այդ ծրագիրը այս ուսումնական տարվանից է ներդրվելու։ ԿԳՄՍ-ի նախարար Ժաննա Անդրեասյանը կամ ստում է, կամ տեղյակ չէ, որ հանրակրթական դպրոցներում այս տարի էլ դասագրքերի խնդիր կա։ Ուսումնական տարվա սկսելուն գրեթե ժամանակ չի մնացել, բայց պարզվում է, որ երկրորդ և ութերորդ դասարանները ռուսերեն են անցնելու նոր ծրագրով, բայց հին դասագրքերով նորերը դպրոցներ դեռ չեն հասել։ Խնդիր կա նաև թվային գրագիտություն և համակարգչային գիտություն առարկայի հետ։ Այս դեպքում դասագիրք ընդհանրապես չկա, մինչդեռ 3 կառավարության նիստին Անդրեասյանը հայտարարել էր, թե ուսումնական տարվա սկսելու հետ կապված որևէ խոչընդոտ չկա։ Դարձյալ անհարմար դրության մեջ է հայտնվել ԿԳՄՍ-ի նախարարը։ Կառավարության վերջին նիստին պնդում էր, որ նոր ուսումնական տարին սկսելու են առանց դասագրքային խնդիրների։ Որևէ խոչընդոտ չունենք, պան վարչապետ։ Բայց կան խոչընդոտներ։ ԿԳՄՍ-ի նախարարություն, ավագ դպրոցների տնօրեններ այս հավաքին հայլուրը պարզում է, որ հանրապետության դպրոցները նոր բոլոր դասագրքերը չէ, որ ունեն։ Հիմնական դպրոցները գրեթե բոլոր դասագրքերով ապահովված են, բացի երկրորդ և ութերորդ դասարանի ռուսաց լեզվի դասագրքից, որը ճշտանոր հպչեով պետք է անցնենք, բայց հին դասագրքերով։ Եթե երկրորդ և ութերորդ դասարաններում ռուսերենի նոր ծրագիրն անցնելու են դրան չհամապատասխանող հին դասագրքով, ապա թվային գրագիտություն և համակարգչային գիտություն առարկան դասագիրք ընդհանրապես չունի։ Մրցույթի հաղթող չի եղել, ասել են տնօրեններին։ Դեռևս ոչ մի գիրք չի երաշխավորվել, բայց հույս կա, որ կերաշխավորվի։ Այսինքն այդ առարկան գիրք չունի։ Գիրք չունենք, այո։ Համացանցում են թվային գրագիտություն և համակարգչային գիտություն առարկայի դասերը, որ սերտել ու սերտելու են երկրորդ, երրորդ, հինգերորդ, յոթերորդ, ութերորդ դասարանների աշակերտները։ Բայց առարկան այնպիսին է, որ կարելի է ստեղծագործել, կարելի է ուսուցիչը հենց ինքը որոշի ինչ կարող է անել։ Ստեղծագործեն ուսուցիչները թվային գրագիտության և համակարգչային գիտության աշխարում, բայց այդ դաս ստեղծագործության ծախսերը կհոգան ծնողները, եթե երեխան չունի համակարգիչ ու ստիպված է դասը սերտելու համար տպած թղթային տարբերակն ունենալ։ Մեծ սիրով դպրոցները կտրամադրեին, բայց համապատասխան այդ թվականակի համար բյուջե չունենք մենք։ Ստացվում է, այս տարի էլ ծնող աշակերտ ազատված չեն պատճենահանումների հոգսից։ Հանրակրթությունն ունի նոր չափորոշիչներ, բայց չունի այդ չափորոշիչներին համապատասխան բոլոր գրքերը։ Մեկ բան էլ կա, որ չունեն մեր դպրոցները։ Հայաստանի 1400 հանրակրթական ուսումնական հաստատություններից 300-ը տնորեն չունի։ Իսկ ուսուցիչների թիվը վերջին մեկ տարում նվազել է 1200-ով։ 30200-ից 29000-ն են մնացել։ Արփիս Քեսյան, Աշոտ Մնոյան, Անիղան Դիլյան, Հայլուր։ Ձմռան պաշարը անբարելու ժամանակն է, բայց հայ տանտիրուհիները կամուկացի մեջ են։ Լոլիկը լցնեն տարաների մեջ, թե դեռ ժամանակ կա գինը կիչնի։ Բանն այն է, որ նախորդ տարվա համեմատ այս տարի լոլիկը անհամեմատ թանկ է, բայց որակը ավելի բարձր չէ։ Պաճառը լոլիկ աճեցնողների խոսքով աննախադեպ մեծ ծախսն է, որ արել են հողը պարարտացնելու, բերքը ջրելու համար։ Բացի այդ, այս տարի ավելի քիչ լոլիկի դաշտեր են դրել հայ ֆերմերները։ Լոլիկը դաշտից հասնում է շուկա, կրկնակի, երակի թանկանում է։ Հաճախորդի աչքը ծակող լոլիկն այս տարի 250 դրամից պակաս չի եղել մայրաքաղաքի խանութներում։ Պահած օյացման սեզոնին գոհ չեն մարդիկ բանջարեղենի գներից։ Որակը նախ շատ վատա, որակի մասին ասել խոսք չկա։ Անցած տարի էժան էր, այս տարվա համեմատ էժան էր։ Այս տարվա այս ժամանակին ես վարունգ ու պամիդոր լոլիկ փակեցի հենց այս սեպտեմբերին, 200 դրամ լոլիկներ, 180 վարունգը։ Իսկ արմավիրի դաշտատերերը լոլիկի այս տարվա գներից գոհ են, բերքի քանակից ու որակից ոչ։ Գոհ ենք, ոչինչ, այս տարի խոստումնալից է գինը, բայց համարը արդեն միլիոն, միլիոն ու կես
հողի վրա ծախսել ենք ու հլը ծախսում ենք աշխատողներով ամեն ինչով։ Բերքը չկարմրած, կանաչ թփերը չորանում են, բերքն էլ հետ է, ասում է Կարոն։ Չեն կարող հիվանդության դեմ առնել, հողն է վարակված, թե սերմնացուն, չգիտեն։ Թիթեռն է ախպեր, ցեցն է էլի հիմնականը։ Ինչ դեղ բուժում ենք, կարող արդեն որ ասու չասեմ մի 600-700 հազարի բուժում եմ արես հողին։ Եղբայրջան, այնա որ այսքանը պահել ենք էլի, քոլերը չորանում է, արևտես վառել է հենա պամիդորը, որը վառվածա դա էլ արդեն չեն առնում։ Լավ ապրանքը տանում են հանձնում չրանոցներին 100-ից 150 դրամով, շուկայել են նույն գնով հանձնում։ Մնացածն էլ վատ ապրանքը լցնում ենք ՄԱՊ-ի զավոդում, ընդունում են, էդ էլ են ընդունում, ընդեղ 45 դրամով ենք տալիս։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած հունվար-հուլիս ամիսների սպառողական գների ինդեքսի համաձայն բանջարեղենի գները մեր երկրում 9.8%-ով աճել են։ Քաղաքացիների պնմամբ լոլիկի գինն այս տարի նախորդ տարվա համեմատ կրկնակի է աճել։ Փոշակ 1000 դրամ ավելացրել են, բայց ամեն ինչը 10 անգամ թանկացրել են։ Չես ջոկում, ստանում ես ու երկու օրում վերջանում է։ Չգիտեմ դաշտերը ոնց է, ստեղ որ այս տարի ընդհանրապես 250-ից չի իջել, նայած էժանները պիտի թափվի։ Նախկին 100-130 դրամանոց լավ որակի լոլիկն էլ չկա, մարդիկ արդեն հույսները կտրել են, որ կեժանանա։ Այսքան ինչքան տվացել եմ լավա։ Չգիտեմ։ 4000, 4000-ը իմ 1/10 մասն է թոշակի։ Այս լոլիկը անցած տարի, որ հիմա առել եմ, 280 դրամ է։ Իսկ անցյալ տարի ես նույն լոլիկը 120-130 դրամ էր, բայց թոշակառուն մեղք չի, բա իրանց փողերը պետությունը, դու գլուխը էլի, Փաշինյանն եմ ասում, ուրիշ մարդ չի էդի, շատ վատ բաներ անում, մի քանի փող ավելացնում ա միլիոններով, իսկ թոշակառուի փողը ընդամենը 1000 դրամ, այն էլ չգիտես ինչքան տարուկ, 1000 դրամ փողերն ավելացնում։ Շատերն անգամ հրաժարվել են պահածոներ փակել այս տարի, ասում են գործարանային պահածոն ավելի էժան է, չեն ուզում թանկ առնեն, չարչարվեն, ապա կետարանները լցնեն։ Տանջանքը չէ, պիտի այդ շոկին արել բանը փակես բանկաները, իմ առողջություն ինձ համար ավելի թանկ է։ Գյուղատնտեսները ահազանգում են, բերքն այս տարի թանկ է նաև ցրտահարության, կարկտահարության պատճառով, շատ դաշտատերեր հեկտարներով բերք են կորցրել, առիթից ջերմատնային տնտեսություններն են օգտվում, շուկայում վաճառվող լոլիկի մեծ մասը ջերմոցի է, ջերմատների տերերն էլ գին են թելադրում։ Էդգար Ղուշչյան, Աշոտ Մնոյան և Առաքել Օհանյան, Հայլուր։ Դուք դիտում եք Հայլուրը, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։